Ուրեմն չենք կարող ասել մի կտրել։ Ինչ ես խոսալու, որ ես լսեմ։ Խնդրեմ ասա, այնքան լրատվամիջոցների լսել է, երջանիկ խաղաղություն։ Երջանիկ խաղաղությունը ո՞րն է։ Ես մեռնում եմ արա գիշեր ցերեկ։ Մեռնում եմ ես արա։ Հա, այո։ Դուք ով եք, կարաք ասեք ով եք։ Չէ, Աննա ջան։ Չէ, չէ, ուզում եմ ճանաչեմ ես քեզ։ Քո բանը չես, ախպեր։ Ոսի բանը չես։ Հա, հիմա էլ քեզ չեմ լսելու։ Ասեմ խի, որ 2 ամիս հետո եկա նախարարություն, ուզեցի որ Սիփանին հանդիպեմ, առաջի հարկում ինձ ասեցին արձակուրդում ա Սիփանը։ Լսի մինչև վերջ։ Ես մոտեցա, որ ուրիշ նախարարի մոտ եմ գնում։ Ինչ թղթերը դասավորելուց ասեցին Սիփանը կանչում։ Բարձրացի։ Պատասխանն եկել էր որ, պատասխանն եկել էր որ դու արձակուրդում ես։ Լսի, ասում եմ, ստե կանգնած ես հարց էի տալի հեռախոս գրանցեցի։ Նիկոլին հարց էի տալի, դու գրանցեցի։ Ինչ զանգեցի։ Ինչ զանգեցի հարցի իմանացի։ Հիմա դուք ցանկացած բան, հիմա անպատասխանատու եք արա։ Այստեղ ա եղել, կներեք, այստեղ ա եղել։ Ես Նիկոլ Փաշինյանին ուզում էի բան ասեի։ Դու ասեցիր ես Սիփանն եմ, համարը տուր, ես քեզ կզանգեմ։ Ինչի՞ չզանգեցի։ Հա դու ես իմ համարը վերցրել, որ ինձ զանգես։ Ինչի՞ չես զանգել։ Հա քեզ հիմա ես ինչ լսեմ։ Սուտասան մարդ ես դու։ Եվ ասում ես արձակուրդում ես։ Բանից պարզում արձակուրդում չես, հեռախոս վերցնում ես, որ ինձ զանգես, չես զանգում։ Հա ներողությունը ո՞րն է, երկիրը կորցրել ենք, ներողություն արա։ Ներողությունը ո՞րն է։ Շնորհակալ եմ։